ԱԱԾ մեկուսարանից, ուղղի հայրաքաղաքին, Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, որը պատրաստված է IA-ով, արհեստական ինտելեկտով։ Լսեք քաղաքապետի խոսքը եւ խնդրում եմ գյումրեցիներ, ծառերի կողմից եկեք, մոտեցեք, մի վախեցեք։ Վախի մթնոլորտ այլևս չկա։ Իմ սիրելի գյումրեցիներ, ողջունում եմ բոլորիդ։ Հավատացեք, ինձ ամեն օր փոխանցում են ձեր հղած հարյուրավոր բարի խոսքերն ու մաղթանքները։ Լավ իմացեք, բարձրյալ Աստծո զորավիգ աջն է եւ ձեր անշահախնդիր սերն է, որ ինձ այս չորս պատի մեջ ուժ է տալիս պայքարելու հանուն Գյումրու ու հանուն դրախտավայր Հայաստանի։ Մենք միասին երկար ճամփա ենք անցել։ Երկրաշարժի փլատակների տակ մնացած հին Լենինականից Աստծո առաջնորդությամբ միասին կառուցեցինք այսօրվա զարգացող ու պայծառ Գյումրին, Ավարայրի Սրբոց Վարդանանց այս չքնաղ հրապարակը, ձեր առջև վեր հառնող քաղաքապետարանի շենքը ու մեր վերածնունդի զարդը՝ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Այսօր կարոտով լցված հարցնում եմ ձեզ. ի՞նչն է գյումրեցուն այս աշխարհում ավելի հարազատ, քան այս հրապարակը։ Շատերը տասնյակ տարիներով փորձեցին մուր քսել իմ անվանը, եւ երբ տեսան, որ իմ ժողովուրդը լավ գիտի ճշմարտությունը, որոշեցին բանտարկել ինձ, վախենալով մեր միասնական բողոքի ահարկու ալիքից։ Հայոց գենը, Մամիկոնյանների գենը, Անդրանիկյան գենը կրողների անձնվեր պայքարից։ Դուք բազմիցս ցույց եք տվել ձեր կամքը ընդդեմ թուրքահպատակների իշխանության, եւ գիտեմ, որ հայոց ինքնությունը կորցնելու վտանգը այսօր ճնշում է բոլորիդ։ Բայց մի վհատվեք, ժամանակը հասյալ է։ Ոտքի ելեք, քանզի ժամանակն է, որ կատարվի մեծն Կոստանդիանոս Սուրբ թագավորի տեսիլքը, որը նա պատմել է մեր Տրդատ թագավորին եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչին։ Ասում է, թե աշխարհի վերջին օրերին, երբ ամենայն բան խառնվելու է, աշխարհով մեկ ցրված հայերը համախմբվելու են, փրկելու եւ վերստեղծելու են Մեծ Հայաստանը։ Այո, ես հավատում եմ եւ գիտեմ, որ Սամվել Կարապետյանի առաջադրվելը ի վերուստ է, եւ Աստծո առաջ, եւ մեր նախնիների շիրիմների առաջ։ Եկել է ժամանակը ուժեղանալու իսկական հայորդու ղեկավարությամբ, որ էլ թուրքի առաջ գլուխներս չկախենք։ Եկել է ժամանակը աղքատությունն ու ատելությունը արմատախիլ անելու, որ մեր զավակները խաղաղ ու հարուստ երկրում ապրեն։ Եկել է ժամանակը, որ Սուրբ Կոնստանդիանոսի տեսիլքը ի կատար ածվի։ Սա է մեր ընտրությունը այս ճակատագրական պահին. կամ դառնալ թուրքահպատակ, կամ փրկել հայոց ինքնությունը։ Կներեն մեզ մեր թոռները, թե կանիծեն։ Այսինքն՝ կամ Վահանով, կամ Վահանի վրա։ Նրանք, որ ինձ հավատում են եւ գիտեն, որ պաշտոնն ու փողը ինձ համար միեւնույնն են, այսօր թող իմանան նաեւ, որ իմ ամենաթանկ ազատությունս ես զոհաբերել եմ հանուն երկրիս ազատության։ Ուրեմն լսեք ինձ, ոտքի կանգնեք ու գնացեք ընտրությանը։ Հանուն ձեր զավակների հայ մնալուն, հանուն ուժեղ Հայաստանի, մեր ազգի բարերար Սամվել Կարապետյանի հետ։ Առաջ Աստված։ Մեկուսարանից հայոց ազգի զավակ եւ զինվոր, եւ ծնող, եւ ձեր քաղաքապետ Վարդան Ղուկասյան։